Բարև ձեզ, YouTube-ի օգտատերերից մեկ ինձ հարցնում էր, խորհուրդ կտաք վարիատոր կառույցով մեքենա գնեմ։ Ուրեմն միանշանակ ասեմ, որ հա, ու եթե դրանք ճապոնական որակյալ վարիատորով մեքենաներն են, ավելի լավ, նույնիսկ պետք է գնել վարիատորով։ Հիմա ասեմ, թե ինչի։ Վարիատորով մեքենաները շատ ավելի կոմֆորտնի են, քան ավտոմատ կառույցով։ Վարիատորը այդ սկորոստների փոխելու պահը չունի։ Լուբոյ ամենալավ ավտոմատն էլ, երբ որ սկորոստը փոխում է, դա զգացվում է, ռիվոկներ կան, էդից իսկ կոմֆորտ է։ Դա առաջինը։ Երկրորդը, վարիատորով մեքենաները շատ ավելի քիչ վառելիք են ծախսում։ Հա, ասենք ավտոմատի ռեսուրսը մի քիչ ավելի շատ է, օրինակ վարիատորը առանց ռեմոնտ կարա անցնի 450,000 կիլոմետր, ավտոմատը կարա անցնի 500,000 կիլոմետր, բայց ստեղ կա վառելիքի խնայողություն, մինչև 500,000 կիլոմետր անցնի, դուք վառելիքի վրա կխնայեք մի հատ նոր վարիատոր կառույցի գումար։ Սա երկրորդ առավելությունն է։ Ու երրորդը, եթե սենց մտածենք, ամենալավը մեխանիկան է։ Եթե ավտոմատը ունի չնչին ռեսուրսի առավելություն վարիատորի համեմատ, մեխանիկան շատ ավելի առավելություն ունի ռեսուրսի բոլոր կառույցների համեմատ։ Եթե այս տեսակետով նայենք, պետք է վերցնել մեխանիկա։ Այսքանը, ցտեսություն։